իրականչում քաղաքական կողմից պետք է լինի պետականամերձ, պետք է լինի պետականը պաշտպանիմ կարծիքով, ինչպես որ բոլորը են ասել։ Մենք ունենք դաշնակից, որը Ռուսաստանն է, ըստեղության այսօր հակառուսական նկարչությունը ինչի հիմա վրա է գնում։ Դրա համար որ երբ որ 44-ը պատերազմը եղավ, շատերս են տեղ եղանք, ոմանք տեղակ են բավական ավելային տեղեկություններ ունեն 44-ի վերաբերյալ, քան ստե մնացածը, բայց Ռուսաստանը շատ հիանալի հասկացավ, որ այդ 44-ը պատերազմը Արցախը լինելու է այդպես մի եւս մեկ ճակատ իր համար, որը ըստեղության որոշ երկրներ եւ արևմուտքի ինչու ոչ նաեւ Թուրքիան փորձեցին օգտագործել։ Ռուսաստանը դա դրանից հրաժարվեց, այնպիսի այդպես մի քայլ իրականացրեց, որը ի պետականության վնաս չլինի, դա այդպես եղավ։ Հետո սկսվեց Ուկրաինայի հատուկ գործողությունները ռազմական, որից հետո նաև դեմ Հայաստանի, որտեղ ըստեղության հարվածները ոչ թե ուղղված են հենց Հայաստանին, բոլորս դա հասկանում ենք, որովհետև այսօր Ադրբեջանի ներխուժում Հայաստանի հարավության պետական սուվերեն տարած Թուրքիայի հետ համատեղ, դա հասկանալի է, որ դա հարված է հենց Հայաստանի իշխանությանը, ով հանդիսանում է Հապկի անդամ երկիր, իսկ Հապկի անդամ երկիր հանդիսանալով, եթե Հապկը չի կարողանում խնդիր լուծել իր դաշնակցի նկատմամբ, դա նշանակում է, որ Հապկը ըստեղության գոյություն չունի։ Ու ծրագիրը այդպիսին է դրված եղել, որ ինչպես նշանակ Հայաստանում դա տեղի ունենում։ Ես խոսում եմ ինչ-որ շատերը գիտեն, երևի ոչ մեկ չի ուզում արտահայտվի, ոչ մեկ չի ուզում խոսել, որտեղ քաղաքականությունը մեր երկրում դարել է ասել մի բան, խոսել մի բան, մտածել այլ բան, այդ տեսակետն է, բայց այսօր մենք այդ տեսակի քաղաքականություն վարելու իրավունք չունենք, որովհետև ինչպես ասացիք շատերը, դեսե գնաց ենք ծայրերը ծանրավիճակի առաջ։ Մենք ոստում ենք Արցախը, դա ըստեղության փաստ է, բոլորս դա հասկանում ենք արդեն, գործում ենք այն տարածքները 540 կիլոմետր, որոնք ես անձամբ եմ տեսել, ասեմ Զոբի Չասնի վերացումը, ես իմ աշկերտում դա տեսել, Գեղարքունիքի վրա հարձակումը, եւ մեր տարածքները քանի գրադում մենք ավելի գործում ենք փոքր-փոքր, եւ այսօր գնալ ինչ-որ քնքը, դա կարիքը մենք չունենք, որովհետեւ մենք ունենք դաշնակից, որ պատրաստ է մեզ ազատություն ցույց տալ, մենք ունենք լավ բարեկամ երկրներ, ինչու՞ չէ, ովքեր իմ կարծիքով նաև պատրաստ են մեր դիվանագիտական դաշտում գայլը իրականացնել, բայց այսօր ցանկություն քաղաքական ցանկություն չկա, այսօր կա տարանջատված պարակված քաղաքական դաշտ, պարակված ժողովուրդ, ովքեր որ փորձում են հասկանալ, թե իրականում ինչը տեղի ունենում, ինչ գործողություններ են պետք է իրականացվի եւ այլն։ Տեսեք, մասամերին ոտքի հանելու համար, ինչպես ասացիք, ով ասեց, կներեք, որ ասած վստահելի մարդ պետք է լինի, որ կարողանա ժողովրդին ոտքի կանգնեցնել, դուք ասացիք, շատ լավ։ Տեսեք, երբ քաղաքական ուժերը, ովքեր որ ունեն եւ մեդիա ռեսուրս, եւ ունեն ֆինանսական ռեսուրս, տեսեք, ես մի քիչ պարզ կխոսեմ, միգուցե ավելի երիտասարդ եմ, բայց ամփորձ եմ երևի դրանից ագալի, բայց կասեմ, ինչ որ շատերը չեք ասում։ Ովքեր ունեն այդ կուսակցությունը, ովքեր ունեն այդ հնարավորությունները, երբ որ այդ կուսակցությունը մի կողմ կդնեն իրաց քաղաքական ամբիցիաները, ազգական ամբիցիաները, երկը համակեր, համատեղեն բոլորին, բոլոր ուժերին, ինը նրա կողքը միջին թե մեծ, այդ ժամանակ մենք ունենանք մի երկրում պինդ քաղաքականություն, քաղաքական դաշտ, համակեր, համատեղ, միացյալ, որը կարողանա իր խոսքը ասել։ Ասենք այստեղ կան փորձված քաղաքական գործիչներ, նախքին եւ ներկա, ինչու որ նաեւ մարդիկ, ովքեր բավականին լավ ավելի շատ տեղեկացված են, բայց այդ գիտելիքները ըստեղության չեն կիսվում, ինչ խոսանք չեն կիսվում, ես չգիտեմ ինչ որ դու գիտեք, ինչ չգիտեք ինչ որ ես գիտեմ այն դեպս, և իմ կարծիքով դա համատեղել և ներկայացնել ժողովրդին իրականությունը, արտաքին մեր քաղաքական դաշտի վերաբերյալ, նաև ներքին քաղաքական ուղղությունը ինչ է տեղում, դա շատ կարևոր է, եթե քիչ ժողովրդը ոտքի չի ելնում, ոտքի ժողովրդը ոչ մեկի չի հավատում, և այս 4 տարի մեջ իրանք կարողացան այնպեսի դաշտ ստեղծեն, որտեղ ժողովրդը բառից բուն իմաստով ոչ մեկի չի հավատում։ Ու այսօր ժողովրդին մեղադրել, որ ժողովրդը քիչի հավատում, չեք կարող ոչ մեկ ես։ Ես ինքս ժողովրդին փոքրիկ մասի կունեմ։ Ես ոչ մեկ չի կարող մեղադրել, ինչի չեմ հավատում, որովհետև այստեղության այն ինչ որ այսօր սոցցանցերում, մեդիա դաշտում այն ինչ որ տալիս են մեզ, դրա հիման վրա կոնկրետ ինչ որ որոշում կայացնել եւ հասկանալ շատ վատ, շատ դժվար է։ Ինչ որ մենք տեսնենք այսօր ազգային ժողովում, ինչ որ տեսնենք քաղաքական դաշտում, արտաքին քաղաքական դաշտում, այսօր մեզ ներարկում են, որ մեզ ծախում են դրսից։ Դուք հասկանում եք, որ այսօր դե եթե դուք ունեք կրթություն եւ դուք կաք այս դաշտում, ժողովի 50%-ը տեղակ չի, չգիտի, ձեր նման տեղեկությունները չունի, ձեր նման հնարավորությունները չունի։ Այսօր տեղեկությունները ստանում մարդկանցից, ովքեր հայրախառ են, կոպիտ ասած այդ տեսակետի ինֆորմացիաներ են ամենօր լսում ժողովի ուղեղը։ Մենք դրա դեմ ինչ ունենք, ինչ մեդիա դաշտում ենք, ինչպես կարող ենք դրա դեմ պայքարել։ Մենք դա պետք է ներկայացնենք ժողովրդին։ Մենք ժողովրդին պետք է խոսենք ժողովրդի լեզվով, բայց ոչ ամբողջովին։ Մենք պետք է ներկայացնենք ոչ թե քաղաքական մտքեր, այլ լուծումներ։ Իսկ այսօր մտքեր, խնդիրներ կամ ենք կործանման ենք, դա ժողովրդը լավ գիտի։ Գնացեք
Եղար քունի գնացեք Սյունիք, գնացեք տնեք Բամբուխան, մի քիչ երկար ասացու։ Գնացեք Սամանամերձ գյուղը։ Բոլորը գիտեն, որ Կորսանան Եզին են կանգնած։ Բոլորը, ով չգիտի, դուրս արեք հարցեք 10 բարորդին, ասեք, մենք ինչ-որ իրավիճակում ենք, ասի ախպեր, Կորսանում է երկիրը։ Բայց մենք այն աստիճանի չենք հասել, ոնց որ ըստերության մեզ փորձում են համոզել, որ մենք կամ պետք է այս կողմ գնանք, կամ այս կողմ։ Մենք այսօր ունենք դաշնակից, մեր դաշնակից ունի լուրջ խնդիր։ Եթե մենք կարող ենք կանգնել մեր դաշնակցի կողքին, որպեսզի ինքը չպարտվի, այլ արթնանալ տանի այն արտաքին քաղաքական ռազմական գործողությունների մեջ, որը այսօր իրականացվում է այնտեղ, նո արևմուտքն է իրականացվում այնտեղ Ռուսաստանի, ապա Ռուսաստանը հենց ամրապնդեց իր ոտքերը, ուշադրությունը դարձնել Թուրքիայի Ադրբեջանի վրա։ Դու չմտածեք Ռուսաստանը մոռանալու է Ադրբեջանի պայրակտարները, տերորիստները, որ ուղարկել Ուկրաինա կռվել։ Դու հանգած չմտածես, բոլորը մտածում Ռուսաստանը ծնկի է գալու։ Ռուսաստանը դարերով կռիվ է, եթե ծնկի չի եկել։ Կարող է տարածքները փորձի իշխանությունը փոխել, բայց Ռուսաստանը միշտ վերականգնել է տարածքները։ Ուեսելը նույնն ելնելու։ Երբ որ գաբա այս Ուկրաինայի պատրաստ, մեկ հրճասավ Ռուսաստանը իր ուշադրությունը շեղելու այս կողմի վրա։ Այդ դեպքում մենք պետք է պատրաստ լինենք որպես դաշնակից եւ ինքնիշխան պետություն տարածաշրջանում դառնալ խաղացող։ Մեր դաշնակցի հետ համատեղ մենք ունենք եւս մեկ դաշնակից Իրանը։ Մենք այսօր ոչինչ չենք անում։ Ինչ են անում մեր քաղաքական ուժերը, ես չգիտեմ, որ որոշ ժամանակ չկա այս քաղաքական ուժը դուրերին չեմ նայել։ Բայց ես վերջինս երկու օր ընթացքում ընդանացի ինքան բան տեսել, որ ճիշտ էլի սավշած եմ։ Մենք ոչ ենք ուզում ժողովրդին անեն ոտքի։ Ինչ կարկախոսով, մենք ինչ ենք տալու ժողովրդին, ինչ լուծումներ ենք տալու, մենք ինչ ենք առաջարկում։ Եթե այսօր իշխանություններ ունեն ապագակա իրանց ասելով եւ ներկայացնում ծրագրեր, գումար եւ այլն աշխատողացների բարձրացում, այսպես ասած, թե ուզ եւ դա լինի կառավարական ինչ-որ շոու, դա էական չի, բայց այսօր ժողովուրդը սնվում է, մեդիա դաշտը, տեղեկատվական դաշտը ժողովրդի սնվում է այդ շոուով։ Մեզ շոու պետք չի, մեզ ճշմարտությունը ճիշտ ներկայացնելա պետք ու հնարավորություն տալա պետք, որ ժողովուրդը տեսնի, որ այսօր կան երիտասարդ նախկին, այսպես ասած, փորձված քաղաքական գործիչներ եւ երիտասարդ ուժեր, ովքեր համատեղ կարող են քաղաքական դաշտում իսկական ստեղծել ապագա մեր նշան պետության համար։ Իսկ ինչ վերաբերում է ինչ որ մեկի երկրի, չգիտեմ, տակ մտնելու, դա երբեք չի լինի։ Դա մոռացեք։ Մենք կարող ենք լինել շատ հիանալի դաշնակից, ու մենք պետք է դառնանք հիանալի դաշնակից։ Մենք պետք է լինենք ուժեղ պետություն, դաշնակցում խաղացող։ Մենք պետք է ներկայացնենք ծրագրեր, որոնք պետք է հասկանալի դինեն արտաքին քաղաքական դաշտի համար, աշխարհակաղակական այս խաղի մեջ պետք է հասկանալի դառնանք։ Եթե մենք ուզում ենք իսկապես քայլը իրականացնել եւ մեր դաշնակիցը դա տեսնի, որոնք իսկապես կարող են խաղացող լինել եւ ներկայացնել այն շահերը, որը ըստերության բխում են նաեւ մեր պետական շահերից, ուրեմն համախմբեք, համախմբեք դուք որպես քաղաքական ուժ, Պամբա Ողոնյան, բոլոր փորձված այն անձինք եւ նաեւ ինչու ոչ, այն քաղաքական ներկայից գործող մանդատ ունեցող քաղաքական ուժերը, թող համախմբեն, մի կողմ դնեն իրենց ամբիցիաները, հավաքեք իրականելու, մենք բոլորս գանք նստենք, քննարկենք, բոլորս ունենանք ձայնի հնարավորություն, բոլորս դառնանք լսելի, եւ այս ժամանակ ես ձեզ խոսքեմ տալիս, ժողովուրդը դուրս գա ոտքի, կգա կղամի բոլորիս կողքին, հասկանալով, որ մենք մասն ենք հենց այդ նույն ժողովրդի, եթե ոչ, ժողովուրդը ավելի միջին տեսնի ինչա դառնա։